Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Կարողանանք որոշակի լուծումներ գտնել Արցախի մեր հայրենակիցների առաջ ծառացած բազմաթիվ խնդիրների համար։ Այդ պատերազմյան շրջանում խոսք 44-օրյային հաջորդած 3 տարիների մասին է, լուծումներ, բազմաթիվ լուծումներ ուրվագծվել են, առաջարկվել են, դրանք կան, այնպես չէ, որ մենք հավաքվել ենք, որպեսզի նոր լուծումներ ունենանք։ Ընդամենը մեզ գործակցության մշակույթն է պակասում, և կարծում եմ, որ հենց այդ մեխանիզմների փնտրտուքի շրջանակում պետք է դիտարկել այդ ամբողջը։ Պարզեցել պարզե մեկ բան, որ ազգային պետական շահերի քաղաքականության կողմնակից բոլոր առողջստապ ուժերը, անհատականությունները հանրային քաղաքական դաշտում իրենց խոսքի և գործի կշիռ ունեցող անձինք պարտավոր են ձևավորել կոնսենսուս, այնպես ինչպես միջազգային հանրությունը գործող իշխանությանը ձևավորել է կոնսենսուս Արցախի հարցի իսպար վերացման վերաբերյալ։ Մենք ոչ թե հավաքվել ենք այստեղ կամ առաջիկայում պիտի հավաքվենք, որպեսի պայծառ մտքեր արտահայտենք, կենացներ ասենք, այլ կոնկրետ մեխանիզմներ մշակենք համատեղ աշխատանքի, որովհետև առանց Արցախի հարցի մեդիադաշտում և ընդհանրապես խոսույթում ակտուալ պահելու քաղաքական ոչ մի ուժ կենսունակության նշան չի կարող ցույց տալ Հայաստանը։ Պարոն Գասպարյան, նշեցիք գործակցության մասին, այս գործակցության պակասը նաև Հայաստանի իշխանությունների և արցախահայության միջև այս անջրպետի է վերածվել, փաստացի մինչ օրս փաստորեն Փաշինյանը չի ընդունում, ժամանակ չունի ընդունելու Արցախի ներկայացուցիչներին, սրանով գուցե և կողարկելով արցախահայության այդ հավաքական կուր սուբյեկտ լինելու հանգամանքը։ Նիկոլ Փաշինյանը